Օրեր առաջ Հայաստանի Հանրապետության վարչապետ Կարեն Կարապետյանի հետ հանդիպմանը Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը կառավարության ղեկավարին է ներկայացրել Լոռու մարզի սոցիալ-տնտեսական զարգացման հիմնախնդիրները։ Կային նախապես տրված հանձնարարականներ, մարզերում բարձրացված հարցեր, որոնց ընթացքի մասին մարզպետները պարբերաբար զեկուցում են Հայաստանի Հանրապետության վարչապետ Կարեն Կարապետյանին, եւ վարչապետի հետ հենց այդ հանդիպումը կապված էր հանձնարարականների և կատարված աշխատանքների մասին, ներկայացրեցի նաև կիսամյակային հաշվետվություն մարզի սոցիալ-տնտեսական վիճակի մասին, իհարկե կային նոր հանձնարարականներ վարչապետի կողմից, նաև թե հանձնարարականները որ փուլում են և ինչ ավարտական արդյունք կունենանք։ Վարչապետ Կարապետյանի գլխավորությամբ կառավարությունում տեղի ունեցած խորհրդակցությանն էլ քննարկվող հարցերի թվում նաև Վանաձորի տնտեսական զարգացման առնչվող հարցերն էին։ Անդրադառնալով Վանաձորի զարգացմանը, կառավարության ղեկավարը կարևորել է քաղաքի զարգացման ուղղությամբ կոնկրետ ծրագրերի իրականացումը, այդ թվում ենթակառուցվածքների զարգացման, զբոսաշրջության խթանման ուղություններով։ Վանաձորի գլխավոր ճարտարապետի աշխատանքային օրակարգում առաջնայինն է կառավարության ղեկավարի հանձնարարականը, համակարգչին էլ զբոսաշրջիկին ավելի երկար ժամանակով Վանաձորում պահելու հեռ նկարային ուղիները։ Սուրեն Աբովյանն ասում է, ծրագրի մշակման համար առաջին հերթին ուսումնասիրվել է քաղաքի քաղաքաշինական հնարավորություններն ու կազմվել զբոսաշրջության զարգացման հատակագիծ, որն իր մեջ ներառում է ճոպանուղին, լեռնադահուկային համալիրը և ոչ միայն։ Ճոպանուղուն զուգահեռ նաև Վանաձորի կիրճը իր ճամբարներով, տեսնում է առողջարանը, մարզադաշտը, ներառված է այդ առանցքի մեջ, հետո արհեստական լճերի կասկադ, զուգահեռ դրան ընդեղ ունենք կիրովական հյուրանոցը, մասնավորներն է հետ նկատի ունեմ, և հետաքրքիր գաղափար կար Արապնյա, նախկին Արապնյա փողոցը, որը վերանվանեցինք ճարտարապետ Բոշյանի պատվին, թագավորանիստի հետ միասին նույնպես դառնա Քայլուղի, իսկ թագավորանիստը որպես պատմամշակութային արգելոց հնավայր իր թանգարան կունենա համալիրի հետ միասին։ Բնականաբար այս խոշոր ծրագրերը իրենց հետ կբերեն արդեն մասնավոր ներդրումներ։ Ծրագրի համար 20-25 միլիոն դոլար ներդրում է անհրաժեշտ, բայց ամբողջական նախագծերը ունենալու համար ժամանակ էլ է պետք, պարզաբանում է Արթուրն Ալբանդյանը ու մեջբերում վարչապետի հանձնարարականը, այն է սկսել մի փողոցից, կառավարության ղեկավարն էլ պատրաստակամ է։ Ինքը անձամբ պատրաստ է իր շրջապատի մարդկանց հրավիրել, որպեսզի իրենք նույնպես Վանաձորում ներդրում կատարեն, ինչպես նաև Գյումրիում, Գյումրիում այդ փորձը կա, և մենք առաջիկայում արդեն կհայտարարենք, թե Վանաձորում երբ ենք մեկնարկը տալու, որովհետև նորից եմ կրկնում, նախագծերը դեռ քննարկման փուլում կլինեն, բայց մենք աշխատանքները կսկսենք։ Նախնական ընտրված փողոցն է Լոռի հանքային ջուր տանող ուղին կլինի, տարածքը կբարեկարգվի, հանգստի գոտիներ կստեղծվեն գետի հարևանությամբ։ Ինչ վերաբերում է ճոպանուղուն, 4 կայարան փոխելով զբոսաշրջիկը կհասնի Մայմեխի գագաթ, որտեղից էլ կարող է իջնել Վանաձորի կիրճ Արտեկ ճամբարի մոտ։ Ծրագրի շահութային մասով ֆինանսական մշակում է արվել, նմանատիպ վերլուծություն ունի նաև լեռնադահուկային համալիրը, որը կունենա դահուկների վարձույթից մինչև առողջարան ու սահադաշտ։ Ամբողջը կազմում է մի մեծ շղթա, որ դեռ խորհրդային տարիներից արդեն մտածված էր, որ քաղաքից հատվածը իր առանձին օբյեկտներով, ճամբարներ, սանատորիա, մարզադաշտ, լճեր, հետո լեռնադահուկային համալիր, այս ամբողջը դառնա մի մեծ շղթա տուրիստական, որ ասենք տուրիստը գա, ենթադրենք մի օր միայն ճոպանուղով բարձանա դահուկով իջնի ու չհոգնի ծանրանա, գնա մեր քարտ։ Այսինք ունեն բազմաթիվ կոմպոնենտներ, որպիսի երկվորին կարողանանք գոնե մի քանի օր զբաղացնել, և նա ստեղ մնալով բնականաբար արդեն կատարում է ծախսեր, իր հետև բերելով տնտեսական էֆեկտը քաղաքի զարգացման։ Քաղաքի զարգացման այս ծրագրի վրա աշխատել են Վանաձորի քաղաքապետարանի ճարտարապետության բաժնի ճարտարապետները, ճարտարապետության շինարարության Հայաստանի ազգային համասարանի Լորեցի ուսանող ճարտարապետները։ Վանաձորը այցելել նաև իտալացի ճարտարապետների խումբ, ովքեր պատրաստ են նաև իրենց փորձը փոխանցել քաղաքաշինական լուծումներ առաջարկող փաթեթի կազմման աշխատանքներում։ Շատ կարճ ժամանակում, ամսի 28-ը հանձնարարել է, որ ներկայացնեն նախնական իրենց ծրագիրը, և Վանաձորի համար լրացուցիչ քննարկում կլինի, թե մեկնարկը երբ ենք տալու։
Կառավարության ղեկավարը տարածքային կառավարման և զարգացման նախարարությանը հանձնարարել է Հայաստանի զարգացման հիմնադրամի ռազմավարական նախաձեռնությունների կենտրոնի և քաղաքի կառավարիչների հետ հնարավորինս սրմ ժամկետում ավարտին հասցնել քաղաքի զարգացման նախագիծը, հաշվի առնելով Վանաձորի առավելություններն ու ներուժը, այդ թվում զբոսաշրջային պոտենցիալը։ Այսպիսով նախկին արդյունաբերական հսկան զարգացման նոր փուլ է մտնում։ Կառավարության աջակցությամբ ու մարզպետի հետևողականության շնորհիվ նոր տեսանկյունից կներկանա հանրապետության երրորդ քաղաքը։ Լավագույն արժեքներին նոր շունչ տալով կստեղծվի ժամանակակից լուծում, իսկ առաջին քայլերն արդեն արվում են։ Հավատում եմ, որ այս ծրագիրը, Վանաձորի զարգացման ծրագիրը կյանքի կոչելուց հետո Վանաձորը ավելի կաշխուժանա, Վանաձորը իրոք կդառնա մարզկենտրոն, որտեղ աշխատանքները արդեն իսկ սկսված են և մենք տեսնում ենք։ Անահիտ Կապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։